Քրիստոս հարյա ու մեռելոց։ Թողտերը փառավորվի եղբայր ներքուրես։ Այո, օրհնյալա տիրոջ հարությունը։ Ինչքան էլ մենք ասենք, ինչքան էլ խոսենք եղբայր ներքուրես, միևնույնն է, այն ինչ որ Տեր արավ, մենք մեր մարդկային սահմանափակ էությամբ չենք կարող հասկանալ։ Ինչքան էլ մենք հասկանանք, ինչքան էլ մենք խոսենք, ինչքան էլ մենք ներկայացնենք, ես նորից եմ կրկնում, մենք չենք կարող հասկանալ այն ինչ որ Տեր արեց։ Որովհետև մարդ ինքը սահմանափակ է, իսկ Տեր անսահմանափակ է։ Որովհետև մարդի ամեն ինչը սահմանափակ է, բայց Աստծո արածը անսահման է։ Եվ եթե մարդը հասկանա այդ ամբողջովին, չի կարող տեղավորվել այս սահմանափակ էության մեջ, որը ինչ որ Տերն արավ։ Իր անունը փառավորվի, եղբայրներ քուրեր։ Եղբայրները խոսեցին։ Ես էլ ուզում եմ հակիրճ մի քանի կարևոր մտքերի վրա այսօր նորից ուշադրություն դարձնենք։ Զադիկը ինչպես ասվեց, սա առաջի անգամ, երբ որ Տերը երկրի վրա այս գործողությունը թույլ տվեց, որպեսզի կատարվի, դա Իսրայելի մեջ էր։ Իսրայել ժողովրդի մեջ էր, որոնք բնակվում էին Եգիպտոս երկրի մեջ։ Եվ Իսրայելի ժողովուրդը 430 տարի Եգիպտոսում բնակվում էր եւ հասել էր այն իրավիճակին, որ գտնում էր շատ ծանր իրավիճակի մեջ։ Ոչ մի ազգի այդպիսի տառապանքներ չէր հասել, թեգուզ մեր ազգն էլ, հայն էլ բավականին տառապած չարչարված է, բայց այն տառապանքները, որ Իսրայելն էր քաշում, ոչ մեկի չէր հասել դրան։ Պատկերացրեք, երբ որ երեխան ծնվում էր, ողջ-ողջ այդ ծնված երեխային վերցնում էին տղաներին, գցում էին ջրի մեջ, որ մեռնային էս երեխեքը, որ ոչ մի երեխա չաճեր, եւ մեծ տառապանքներ ու ցավեր գալիս։ Եվ այս մարդիկ սկսեցին աղաղակել տիրոջը, եւ Աստված թույլ տվեց Եգիպտոսի մեջ իր ժողովրդին ողորմություն անելով, հանելով, բազում հրաշքներ, նշաններ առավ, 10 պատուհաս բերեց, բերեց եգիպտացիների վրա։ Եվ վերջինը, որ պետք է լիներ Աստված իր ժողովրդի համար, առաջարկեց Մովսեսին, որ վերցնեն մի հատ անարատ գառ, ամեն մի տուն իր ընտանիքի չափ, համեմատ, եւ այդ անարատ գառի արյունը քսեն դրան դրանդիկների եւ սեմերի վրա, որտեղ գիշերը Աստված պետք է անցներ, տիրոջ հրեշտակը պետք է անցներ, եւ այն տանը, այն դրանդիկի սեմի վրա, որ արյուն քսված չէր, պետք է տան առաջնեկը մեռներ, անասունից սկսած, շեշտում եմ, անասունից սկսած, կենթաններից սկսած մինչև մարդով առաջնեկը պարտադիր պետք է խփեր։ Եվ տեսնում ենք, որ նրանց, ովքեր որ այդ արյունը քսեցին, այդ հրեշտակը անցավ ու ապրեցին։ Ես համոզված եմ, որ նաև եգիպտացի մարդիկ էլ կային, որոնք կարող այդ արյունը քսել էին ու ապրել, որովհետև երբ որ Աստված պատուհաններ էր բերում Իսրայելի պատճառով Եգիպտոսի վրա, տեսնում ենք, որ մարդիկ կային, եգիպտացիներ, որոնք Եհովա Աստծուց վախենում էին, եւ իրանց ծառաներին, իրանց հոտերը պահում էին, որպեսզի այդ կարկուտը, կրակը չվերացներ։ Այսօր ինչ խորհուրդ ունի Սիմոն եղբայրը, հիշեցրեց, որ ընթացից թղթից կարդաց, որ մեր Զատիկը, Քրիստոսը մորթվեցավ։ Այսինքն, այդ Զատիկը, որ Տերը արավ, թույլ տվեց ֆիզիկապես եգիպտացիներից ազատելով հրյաներին, դա ֆիզիկապես բժշկություն էր հրյաների համար։ Որտեղ իսրայելիցիները, երբ որ Եգիպտոսից դուրս եկան, շարունակության մեջ մենք տեսնում ենք, որ մոտավորապես 3 միլիոն բնակչություն դուրս եկավ այդ վիճակից, բայց չափազ մարդկանցից ընդամենը 2 հոգի այդ խոստացած Քանանի երկիրը գնացին։ Դեգուս ֆիզիկապես իրանք Եգիպտոսից ազատվեցին, այդ տառապանքից, մահվանից, բայց ճանապարհին ընկան, մահացան, ուտեղ չհասան։ Բայց այսօր Տեր Հիսուսը իրա գալով, աշխարհ գալով, իր ողորմությունը բերեց, իսկական Զատիկը մեզ համար մորթվեց, եւ այս անգամ ոչ թե մեր ֆիզիկական փրկության համար, ոչ թե մեր ֆիզիկական գոյատևման համար, այլ մեզ հավիտենական կյանքի պարգևելով ազատագրեց մահվանից, դժոխքի կապանքներից եւ մեզ հարգոր հասցնի հավիտենական փառքի մեջ։ Բայց այսօր Սատանան ինքը ամեն կերպ խալբալում է, ինքը ամեն կերպ մարդին խաբում է, որ մարդը մտածի, հասկանա, որ մարդը այս երկայնին նայի, եւ երկայնին նայելով օդի իշխանը շեշտում ասում է, որ կյանք ես երկրի վրա է։ Ինչ որ տեսնում ես, ոնց որ գիտես, ինչ կարողանում ես արա, սա է կյանքը։ Կեր, խմի, ապրի, սովորի, աշխատի, ինչ կարաս արա,
Մեկը մի օր պետք է մեռնես ու գնաս։ Ո՞վ անդեղից է դեկե որ դու հետ կաս։ Ուրա քու հորհերը, ուրա քու պապը քու անցյալ, ո՞վ է դեկե։ Բոլորն էլ ապրել են, մեռել են, գնացել են։ Եվ այսօր Սատանան խափելով մարդկանց, մարդիկ չեն կարողանում հավատալ ամենագերագույնին։ Գիտեք, ցավոք սրտի շատ հավատացյալներ հավատում են, բոլորն էլ հավատում են Հիսուսին։ Եվ ցավոք սրտի շատ հավատացյալներ ասում են հավատում են ոչ թե հավիտենական կյանքին, այլ երկրային կյանքին։ Այսօր դուք եք շատերի հետ խոսացած կնենք, երբ որ խոսում են, հավատում են որ Աստված կա, Աստված ողորմածա, բարեկութ այս, բայց չի հավատում որ կյանքը հավիտենական է, որ այս կյանքից հետո իսկական կյանքն ասեն, սրան չի հավատում։ Կարող է հավատացյալ մարդը լեզվով ասի, որ այո, հավատում են որ այս կյանքից հետո է կյանքը, բայց այս մարդը չի հավատում, որովհետև Տեր Հիսուս ասում է, հավատք առանց գործերի մեռած է։ Եվ մարդը իր ապրած կյանքով, իր գործով ցույց է տալիս, որ չի հավատում այդ հարության կյանքին։ Դա մարդ Տեր Հիսուս եկավ ու հայտարարեց, ես եմ կյանքը, ես եմ կյանքը, ով որ ինձ հավատա, թեև մեռնի, պիտի ապրի։ Այսօր շատ հավատացյալ մարդիկ չեն հավատում այդ կյանքին։ Հիսուսին հավատում են, հիվանդեն, որ աղոթեն, բժշկվեն, տեղ են գնեն, որ ճամփեն օրհնի, գործ են կանեն, որ հաջողություն կտենք, որ նյութապես լավը լեն, կեսը լեն, էլի պահի, պահպանի, փառք իրան, ալելույա, շնորհակալ ենք։ Բայց չի հավատում, որ կյանքը Քրիստոսն է, որ սա չի կյանքը, որ այս երկրային կյանքի մեջ ժամանակավոր սամի վայր է, որտեղ դու քնտրությունը պետք է կատարես։ Նայեք, սիրելիներ, Աստված երբ որ մեզ ստեղծեց, մարդուն ստեղծելու նպատակը մեկն էր, որպեսզի այդ մարդը Աստծո հետ հավիտյան հաղորդակցվեր ու հավիտյան ապրեր։ Եվ մինչև Ադամի մեղանչելը, մինչև մեր նախարար Ադամի մեղանչելը, Աստված Եդեմի պարտեզի մեջ ցույց է տալիս մեզ Աստծո խոսքը, որ հով ատենը, այսինքն հով ժամանակ, Աստված երկնքից իջնում էր և Եդեմի պարտեզի մեջ Ադամի հետ հաղորդակցվում էր։ Պատկերացնում եք, Աստված այս ամբողջ տիեզերքի արարիչը, որ ամբողջ այս երկիրը, երկինքը, գալակտիկաները, արեգակնային համակարգը, մնացած բոլոր այս տիեզերական համակարգը, որ անծայրացին այդ ամենը Աստծո ափերի մեջ, ընդամենը մի փոքր բան է, այդ հզոր արարիչ Աստված իջնում էր ու Ադամի հետ հաղորդակցվում էր։ Դրա համար էր Աստված ստեղծել մարդին, բայց տեղի ունեցավ մարդկության դժբախտությունը, մեր նախահայր Ադամը մեղանչեց, զանց արավ տիրոջ պատվերը, և Աստծոն մերժելով, Աստծո խոսքը մերժելով, դատապարտվեց հավիտենական մահվան։ Եվ զատիկը ինչ խորհուրդ ուներ, Եսայի մարգարեն իր խոսքի մեջ շեշտում է, ասում է, նա եկավ, որպեսզի մեր ավերված ժառանգությունը վերականգնի։ Գիտեք ժողովուրդ ջան, եւ որ Տեր Հիսուսը երկրի վրա էր, շատերը իրան ընդունեցին, շատերը հավատացին, շատերն էլ մերժեցին, եւ մինչեւ այսօր այդպես է։ Ինչու? Որովհետեւ չհասկացան, չհավատացին իրական ճշմարտությանը։ Որովհետեւ այսօր շատերի համար Քրիստոսի հարությունը, այդ հարության կյանքը հեքիաթ է, իլյուզիա է։ Ես չեմ զարմանում, բարեկամներ, որովհետեւ Տեր Հիսուսի աշակերտները իրա հետ էին, 12 աշակերտ իրա հետ էին, 3 տարի ու կես իրա հետ էր Սիմոն Պետրոսը, իրա հետ էր Թովմասը, իրա հետ էր Հովանեսը, Մաթեոսը, իրանց հետ էին։ Եվ Տեր Հիսուսը ասում էր, «Վերջում արդեն որ պետք է գնար Տիրոջ մոտ, երկինք պետք է բարձանար»։ Տեր Հիսուսն ասում է, «Եղբայրներ, ասում է, ես ձեզ որբ չեմ թողի Հովան ու Ավետարանի մեջ»։ Ընթրիքի արդեն որ վերջի իրա խաչվելու ընդամենը մի քանի ժամ առաջ, մի քանի օր առաջ, ասում է, «Եղբայրներ, ասում է, ես պետք է գնամ հոր մոտ, բայց ես որբ չեմ թողնելու, պետք է ուարկեմ Մխիթարիչը, Սուրբ Օքին, կգա ձեզ, կկրտիկ դաստիարակի»։ Եվ ասում է, «Ես կմահանամ և երրորդ օրը մեռելներից հարություն կանեմ»։ Գնում է Տերը, բարձրանում է խաչ, արյունը թափում է, և երրորդ օրը մեռելներից հարություն առնում։ Մարիամը գնում է գերեզման, տեսնում է գերեզմանը դատարկ։ Աշակերտները գնում են, տեսնում են գերեզմանը դատարկ։ Ճանապարհին աշակերտները երկու հոգով Էմաուս ճանապարհին գնում են, Տերը իրանց հետ երևում է, խոսում է, երեկոյան իրանց հետ նստում են, որ հաց ուտի, Տերը իրանց աչքերը բացում է, տեսնում են, վազելով գալիս են, ասում են, բայց աշակերտներն ինչ են ասում։ Ուշադրություն եք դարձրել, թե չէ։
Եվ որ եկավ Մարիամը ասեց, եկան եղբայրներն ասին, ասին գժվել եք ինչա, խեկները թեդեք տվե։ Ո՞վ ասեց։ Աշակերտները։ Իր առաքյալները ասեցին գժվել եք, որտեղ ասում են նրանց ասածը, նրանց աչքին ցնորֆիկ մեծ էր երևում։ Եվ ընդ Թովմասն ինչ էր ասում, ասում էր, «Էդ ինչ եք խոսում»։ Ախեքները թեդեք տվյալ մարդ, ես եմ տեհե, այ մինչև Հիսուսը չգա, ձեռս չտանեմ, մատս չդնեմ ես խոցերը, ձեռս չկոխեմ կողին, չեմ հավատա։ Բան չես հավատում, Թովմաս ջան։ Ինչի ես հավատում, Արտակ ջան։ Այսօր Սատանան ուզում է մեզ հենց անի, որ մենք ես երկավորի համար հավատանք։ Եվ դա է պատճառը, որ Անդրանիկ եղբայրը շեշտեց, որ այսօր դատում ենք, բամբասում ենք, կռվում ենք, նեղանում ենք, չարախոսում ենք, ագահությամբ, գողությամբ, հպարտությամբ, գոռոզությամբ, պղծությամբ ապրում ենք, սա է պատճառը, որովհետև չենք հավատում երկնային հավիտենական կյանքին, հավատում ենք այս երկայնի համար, Հիսուսը մեզ պահի, Հիսուսը մեզ ողորմա, Հիսուսը մեզ օրհնի, մեզ կյանք տա, առողջություն տա, լավ ապրի 70 տարի, լավ ապրի 150 տարի, ապրի 300 տարի, վերջը, վերջը, էլի ապրի, համաձայնեմ ապրի, ապրի ինչքան ուզում ես ապրի, վերջը, չի հավատում մարդը վերջին, որ վերջը Քրիստոսն է, եւ դրա համար մեղքով ապրում է, դրա համար անօրնությունով ապրում է, դրա համար խփելով, իրան գովալով, իրա եսով հարբած, իրա հույսությամբ մոլորված ապրում է այս մարդը, իրա գործերն անի, իրա քեֆն անի, եւ որ հավեսը գա նոր գասում պաշտի, բայց Քրիստոս հարություն առավ մեռելներից, ինչի համար, որպեսզի այդ մեղավոր բնույթը, որ մեր Եդեմի պարտեզի մեջ մեր նախահայր Ադամը կորցրել էր, այդ ավերված ժառանգությունը ներած վերականգնի, որ նորից մարդ ու Աստված հարաբերությունը կանգնվի, քուրեր եղբայրներ։ Եվ գիտեք, երբ որ Տեր իր հոգին պետք է ավանդեր, արեգակը խավարեց, երկաշարժ եղավ, տարբեր նշաններ եղավ, բայց ամենագերագույն մեզ նշանը գիտեք որն էր, երբ որ տաճարի վարագույրը վերից վար պատռվեց, ինչ տեղի ունեցավ այն ժառանգությունը, որ Ադամը կորցրել էր, որ այդ վարագույրը քաշվել էր, մեղքի պատնեշը, որ արգելք էր մարդու և Աստծո մեջ, որ մեղքի պատճառով մարդը չի կարող Աստծո հետ հաղորդ լինի, այդ արգելքը պատռվեց, քանդվեց, և մարդ ազատ կարողանում է մի տիրոջ հետ հաղորդակցվի։ Այսօր դու ինչքանով ես հաղորդ այդ Քրիստոսին, ինչքանով ես այսօր դու այդ կյանքի հետ հաղորդ։ Մարգարեն, ես այն այսպես ասում, ասում է, Աստծո խոսքը ասված Մարգարեի շուրթերով հղում է ինձ ու քեզ, ասում է, իմ ու քո մեջ բաժանող պատը ձեր մեղքերն ու անօրինություններն է։ Գիտեք, մենք դերասան ենք, մենք կարող ենք լավ ցույց տալ մեկս մեկուս, որ իմ նման սուրբ արտակ եղբայր չկա, որ իմ նման լավ հայր չկա, հոգևոր չկա, ես չկա, դու էլ կարող ես ցույց տալ քո դեմացինին, բայց դու սրտի մեջ դու գիտես դու ով ես, սարսափելի գարշելի հրեշ, պիղծերի պիղծ, մեղավորների մեղավոր, եթե դու անկեղծ նայես քեզ։ Իսկ դրա համար Հիսուսը հարություն առավ, որպեսզի քեզ ազատի քեզանից։ Գիտեք, քուրեր եղբայրներ, շատերը մեղքերը ծածկում են, մտածելով, որ մի ամիս անցնի, մի տարի անցնի, 5 տարի անցնի, կվերջացվա, կմոռացվի, կգնա։ Հիշեք, եղբայրներ, քուրեր, մեղքը բնավ չի մոռացվում։ Ինչքան տարի անցնի, մեղքը բնավ չի մոռացվում, հիշեք, ուզում ես մի տարի անցնի, 100 տարի անցնի, 50 տարի անցնի, քանի տարի ուզում անցնի, մեղքը մարդու կյանքին չի մոռացվում, մեղքի ջնջվելու, մաքրվելու ընդամենը մի ճանապարհ կա, այդ ճանապարհը զղջալ, խոստովանվել, Քրիստոսի արնով լվացվել, ուրիշ ճանապարհ չկա մեղքերին։ Այսօր շատ մարդիկ մեղքերը ծածկում են, մի ամիս, 2 տարի, 5 տարի, իրանք մոռանում են, մտածում են, թե Աստված էլ է մոռանում։ Աստված չի մոռանում, սիրելներ, գիտեք ինչու, որտեղ Աստված մեղքի համար ամենաթանկ գինն է վճարել, ամենաթանկագինն է տվել Աստված, գիտեք ինչ է տվել, իր կյանքը, իր որդու Հիսուս Քրիստոսի կյանքն է տվել մեղքի համար, դա մար, թող Սատանան չխափի քեզ, որ այ մի քիչ ծածկեցի, այսօր մարդ չտեսավ, ես մի տարի անցկացավ, 3 տարի անցկացավ, 10 տարի դու մոռացար, բայց Աստված չի մոռանում, Աստված չի մոռանում, դա մար, թող Սուրբ Հոգին օգնի, քուրին եղբայրներ, Հիսուսը, երբ որ աշխարհ եկավ, հարություն առավ, իր հարությունով ինքը ճանապարհ բացեց մեզ դեպի երկինք, իր այդ
Մահվան գերեզմանի հարությունով այդ ճամփեն բացեց, որ մենք Աստծո այդ հաղորդին ենք։ Այդ ճանապարհը բացեց եւ երկրորդը ինքը մեզ Աստծո այդ հաշտեցրեց։ Ինքը մեզ Աստծո այդ հաշտեցրեց։ Եփեսացիս երկրորդ գլուխ 16 համար։ Եփեսացիս երկրորդ գլուխ 16 համարի մեջ տեսնում ենք, որ Աստծո խոսքը ասում է, որ ինքը մեզ հաշտեցրեց Աստծո հետ։ Ինքը իր ողորմությունը բերեց։ Թող մենք կարողանանք այսօր իրոք այդ Աստծո հետ հաշտվենք, քուրեր եղբայրներ։ Այո, նա հաշտեցրեց մեզ։ Եվ տեսեք ինչ ասեմ, եւ երկուսին մեկ մանով հաշտեցրեց Աստծո հետ իր խաչով, որ մենք մի ժամանակ թշնամի էինք, այսօր մենք իր հետ հաշտված ենք։ Գիտեք, չգիտեմ ձեզ եղելա դեպքեր, որ երկու խռով մարդկանց իրար հետ հաշտեցնեք թե չէ։ Իմ կյանքը մեղել այդպիսի բաներ։ Եվ որ երկուսը իրար հետ նեղված են էլ է, երկու իրար հետ խռով են եղել, հաշտեցրել է մեզ մարդկանց։ Բայց գիտեք արդյունքը ինչ ա եղել։ Արդյունքը մենա եղել, երբ որ այս մարդիկ իրար հետ հաշտվել են, շատ լավ իրար հետ մտերիմ են, ինձ է մոռացել են։ Ու ուրախ եմ ես դրա համար, անկեղծ եմ ասում։ Եվ որ երկու թշնամի իրար հետ հաշտվել են, եւ իրար հետ հաշտվել են մարդիկ, դուք էլ ձեր հետ եղած կլինի։ Այ Հիսուսի խաչով, իր խաչի թափած արյունով մարդ եւ Աստված այդ ճշնամտությունը վերածվեց եւ մենք հաշտվեցինք Աստծո հետ։ Եվ հաշտվելով նրա հետ, այժմ քուրեր եղբայրներ, մեր Տեր Հիսուսը երկնքում հորաչում նստած է որպես բարեխոս։ Ռոմեացի 8-րդ գլխի 26 համար ասում է, որ նա մեզ համար հորաչում նստած է որպես բարեխոս։ Գիտեք, մենք մարդիկ ենք, եւ որ մեր տեղը նեղ անգնեմ, մանեն գալիս ցանոթ գտնենք, բարեկամ գտնենք, միջնորդ գտնենք, ցանկացած բնակավառը։ Հիվանդանոց են գնում, մանեն գալի մի ծանոթ բժիշկ գտնենք։ Աստված չանի գնում ենք միլիցանոց, մանեն գալի ծանոթ մլիցա գտնենք։ Ուր գնում ենք, ձգտում ենք մի հատ ծանոթ մեկին գտնենք, որ մեր գործերը լավ լի, մեր ուզաստանեն։ Այսօր մենք երկինքների երկնքում ամենամեծ ծանոթն ունենք։ Այս մեր ծանոթը չի նայում մեր լավ լելուն կամ վատ լելուն, չի նայում մեր սուրբ լինելուն կամ մեղավոր լինելուն, չի նայում մեր հայ կամ ռուս կամ նեմես լինելուն, նայում է իր մեծ ողորմությանը։ Եվ ինքը այսօր մեր հոր աչեմ բարեխոսում է մեր մեղքերի համար, մեր անցանքների համար։ Հովանու ավետարանի մեջ Տեր այսպիսի խոսքեր ասում, ասում է, նրանք են ինձ սիրողները, ովքեր իմ պատվիրանները կպահեն, եւ ես կսիրեմ նրանց, եւ հայրը կսիրի նրանց, և ես կհայտնվեմ նրանց։ Այսինքն, երբ որ մենք տիրոջ խոսքի մեջ ձգտում ենք մնանք, Աստված մեզ սիրում է, Աստված հայտնվում է մեզ։ Նա ոչ թե մեզ սիրում է, որ մենք լավն ենք, այլ որ մենք իրան սիրում ենք։ Եվ ինքը ձգտում ենք, որ իրա խոսքը պահենք։ Որտեւ այսօր շատ շատերը Անդրանիկ եղբայրի շեցրեց, եղբայրներ քուրեր, գիտեն խոսքը, պրոֆեսոր են, անգիր գիտեն Աստվածաշունչը, շատ լավ գիտեն խոսքերը, բայց այս մարդիկ կյանքը չունեն։ Այսինքն այդ խոսքը չի գալիս այս մարդու կյանքը փոխի։ Այս մարդը ոնց գալիս է լսում է, գլուխը թափա տալի, ասում է, ճիշտ եք ասում, եղբայր ջան, շատ ճիշտ է, ճիշտ է ախպեր ջան, այո ավետարան ես ասում, Տերն ես ասում, այո հալելույա ամեն, բայց դուրս է գալիս գնում է իր կյանքով ապրում։ Այս մարդը Աստծո երես չի տեսնելու։ Եվ վերջինը նա անպայման պետք է գա ու մեզ տանի։ Հիսուս պետք է գա և մեզ տանի, հավատո՞ւմ ես դու սրան։ Ես հավատում եմ, ես չգիտեմ դու ինչպես։ Եթե հավատում ես, քո ապրած կյանքով դա ցույց տուր։ Այ դու հավատում ես, որ եթե հանկարծ մի հատ դզված, փշված դուրս չեկար փողոց, մազերդ մի քիչ ծուրելավ, մարդիկ դինային ասեն, «Վայ, ես գզզված ա սրա մազերը, ես ինչ գեշ կնի կա»։ Լավ հավատում ես։ Հավատում ես, որ եթե շորը ճմրթված ա, դուս եկար եսիդ կկպնի կասեն, «Վայ, հլա տես ես ինչ ա, կեղտոտ սարոշք են հակել եկեք այն մա քարոզմա»։ Հավատում ես, որ մարդիկ այդ կասեն։ Դու հավատում ես սրան և ջանք ես անում, որպիսի կեղտոտ ծարուշկա չակնես, որպիսի մազերդ հարդարես, որպիսի կկլեզվես, դզես, փչվես, դրան հավատում ես։ Իսկ եթե հոգևոր հավատում ես, որ Հիսուս պետք է գա, Տերն ասում է, Աստվածում հետևից պետք է գա, «Յա սուրբերի»։ Որտեւ առաջի մարդին, երբ որ Աստված Եդեմի պարտեզի մեջ ստեղծեց, նրան իշխանություն տվեց, այդ մարդը ոնց ուզի ապրի, ինչ ուզի անի, մենակ այդ արգելված պտղից ճուտի այդ ծառից։ Բայց երկրորդ Ադամին արդեն, էլ չի ասում արտակ ինչ ուզում ես արա, ոնց քեֆը տալիս ա, հավատակ քու քեֆով ապրի, վերջում էլ արի քեզ տանեմ, չէ՞ թե զման չկա։ Ասում ա, երկինք պետք է ժառանգեն միայն, այո, սուրբերը։ Իսկ սուրբերը նրանք են,
ովքեր տիրոջ խոսքը լսեմ, պահեմ եւ կատարեմ են։ Եվ վերջի համարը նա մեզ խոստացավ, որ պիտի գա առաջի Թեսաղոնիկեցիս 4-րդ գլխի 16 համարը, նա պիտի գա։ Ինչպես պետք է գա քուրեր եղբայրներ, ասում հրեշտակապետի փողի ձայնով, ամբողջ երկնքի, ամբողջ տեզերքը դղրդալով նա պիտի գա։ Նա չի գալու այս անգամ նորից, որ չարչարվի, տարապի, խաչվի, անարգվի, այս անգամ նրա գալը կոչվում է հունարեն, նշանակում է պարուզիա, այսինքն հայտարարությունով բացահայտ, ամբողջ տիեզերքը, երկինքն ու երկիրը դողալու է նրա ներկայությունից։ Սուրբերը ցնծության ուրախությամբ նրան օթերի մեջ պիտի դիմավորեն, իսկ մեղավորները ահով ու դողով պիտի գոռան ու ողբան, պիտի աղաղակեն ու ասեն լեռներին մեզ ծածկեք, ինչու մենք չդարձանք ու չավատացինք։ Թող Տերը փառավորվի, այսօր բարեկամ դու ունես հնարավորություն ընտրության, այսօր դու քանի դեռ կենդանի ես, ունես հստակ ընտրություն քեզ համար, որպես դատավոր, թե որպես երկնային փեսահ գտնելու այդ Քրիստոսը, որը մեռելներից հարություն առավ։ Այո, Արմեն եղբայրը հիշեցրեց, գերեզմանը չկարողացավ նրան պահի, Սուրբին չի կարող պահել մեղքը, Սուրբին չի կարող պահել գերեզմանը, Սուրբին չի կարող պահել դժողքը, որտեղ այդ ամենը ինքը քանդեց, հիմնահատակ առավ եւ ինքը մեռելներից հարություն առավ, եւ այսօր ամբողջ քրիստոնյա աշխարհը այս օրերի մեջ նշում են եւ ասում են Քրիստոս հարյավ է մեռելոց, եւ ռուսներին շատ լավ պատասխանում է, ռուսերը մենք ասում ենք օրհնյալը հարությունը Քրիստոսի, ռուսներն ասում են Վայիշցինը վասկրես, իրականությամբ նա հարություն առավ, եղբայրներ քուրեր, այո նա հարության Քրիստոս է, այսօրովա քո համար Քրիստոս։ Ես չեմ ուզում երկարացնեմ, ես ինձ պետք է խնդրեմ, որ եղբայրներ մի հատ երգ երգեն, եւ այն հոգիները, որոնք ուշադրություն դարձեք, որոնք լուրջ ուզում են, որ Քրիստոս իրանց կյանքի մեջ մտնի, որ իրանց կյանքը փոխվի, ոչ թե երկրավոր մարմնավոր կյանքի համար ապրեն, այլ Քրիստոսի թող առաջ գան։ Իսկ եթե պետք առաջ գա, սովորական, էլի նորից գնա, էլի գնա իրա քեֆով, իրա գործով, իրա բիզնեսով, իրա առուտրով, թող առաջ չգա այս մարդը, որտեղ ոգուտ չունի, այս մարդը գիտություն ունի, այս մարդը իրա գաղափարն ունի, այս մարդը իրա հասկացողությունն ունի, իրա վարգերն ունի, իրա պրոբլեմներն ունի, իրա բիզնեսն ունի, թող սենց էլ շարունակի, բայց նա ուզում է, որ Քրիստոս կյանք առաջնային լինի իրա կյանքի մեջ, Քրիստոսը թակավոր իրա կյանքի մեջ, թող առաջ գա։ Ես խնդրում եմ սպասավորները բարձրանան վերև, կանգնենք ոտքի ժողովուրդ ջան, մենք պետք է աղոտ քանենք, որպեսզի տիրոջ ողորմությունը, հայտնությունը գա մեր կյանքի մեջ, իրանը փառավորվի։